այս մարդիկ պրոֆեսիոնալ են մարդկանց վրա գործ սարքելու, գործ կարելու, ես երբևէ մինչ օրս որևէ քրեական գործով չեմ անցել, որևէ կարգավիճակ չունեմ, որևէ հանցանք չեմ գործել, եթե գործած լինեի հաստատ մինչև հիմա, իմ նախ 18 թվականից մինչ օրս ես ընդդիմադիր դաշտում եմ հանդես եղել, գոնե մի գործ հարուցված կլիներ, մանավանդ Վաղարշապատ ընտրություններից առաջ։ Իշխանամերձ մամուլը հաստատ կգրեր այդ մասին։ Հաստատ կգրեր, իշխանամերձ մամուլը ոչինչ չի կարողանում գրել վատ բան մեր մասին, միայն սուտ է կարողանում գրել։ Սուտ, կեղծիք, զրպարտություն, մի լրատվամիջոց կար, անվանել էի անփառունակ, վիրավորվել էին, եկել էին մեր քարոզարշավին, այդ ում եք ասում անփառունակ, ում ի նկատի ունեք, ասում դուք անփառունակ գործունեությամբ զբաղվում եք, թե չէ, ես եմ իրենց հարցնում։ Մի խոսքով, մեծ տենց հարցազրույց արեցին, չկարողացան ստանալ ինչ-որ սկանդալային բան եւ այլևս չհրապարակեցին այդ մեր քարոզարշավը։ Ինձ թվում է, հələ մեկ այսօր մեր հանրահավաքն է, կգան, հələ կգան, մենք իրենց կտեսնենք, մի հատ կտեսնենք ինչի համար են սուտ ու կեղծիք տարածում։